Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ։ Բարի գալուստ իմ համեղ ալիք։ Սիրելիներ, այսօր մենք միասին կպատրաստենք շատ համեղ նրբահամ տորտ՝ տղամարդու իդեալ։ Ինչպես ասում են ռուսերենում՝ մուրշկոյ իդեալ։ Մնացեք իմ ալիքում եւ տեսանյութը դիտեք մինչեւ վերջ։ Նախապես ասեմ, որ բոլոր բաղադրիչները պետք է պարտադիր կերպով լինեն սենյակային ջերմաստիճանի։ Եվ այսպես առաջին էտապում թաց բաղադրիչները աստիճանաբար միացնում ենք իրար, ինչպես տեսակ արդեն ապակյա տարայի մեջ ձվի վրա հավելացրեցի շաքարավազը եւ այն կհարեմ այնքան, մինչեւ որ սպիտակի ձուն եւ մի փոքր մեր զանգվածը շատանա, որից հետո ավելացնում եմ կարակ, վանիլին եւ շարունակում եմ հարել հարիչով։ Հերթը եկավ մեղրին։ Նախապես ասեմ, որ բոլոր բաղադրիչները եւ չափաբաժինները անպայման կտեղադրեմ նկարագրության բաժնում եւ ավելացնում եմ կոնյակ, շարունակում հարել հարիչով։ Հիմա թաց բաղադրիչներից մեզ մնաց թթվասերը։ Սա էլ հարեցինք եւ հիմա ալյուրի հետ ահա տեսեք, խառնեցի փխրեցուցիչը եւ հիմա մի քանի էտապով կավելացնեմ մեր թաց զանգվածի վրա, կշարունակեմ հարել հարիչով։ Ահա տեսեք, այսպիսի թույլ խմոր ենք ստանում եւ ամենավերջում ավելացնում եմ անր կտրատած ընկույզը, սա արդեն բնականաբար չենք հարում հարիչով, զգուշորեն խառնում ենք կամ փայտե գթալով կամ սիլիկոնե գթալով։ Եվ ճեռոց գնացող տապակի մեջ յուղաթղթի վրա խմորը բաժանում ենք 3 մասի։ Տեսեք, արդեն քսեցի, եփեցի ճեռոցում 180 աստիճան, մոտավորապես 5 րոպե։ Ահա տեսեք, փայտիկի օգնությամբ ստուգեցի պատրաստը եւ հիմա կշրջեմ եւ հեշտորեն կհանեմ յուղաթուղթը։ Մեն գործողությունը կանեմ երկրորդ եւ երրորդ շերտին։ Կրեմի համար մեզ հարկավոր է, ինչպես արդեն ասացի, սենյակային ջերմաստիճանի կարակ, այն հարում եմ այնքան, մինչեւ որ սպիտակի, եւ ավելացնում եմ եփած խտացրած կաթ։ Սիրելիներ, այս բաղադրատոմսը ես տեսել եմ հրաշալի ֆուդ-բլոգեր Նելի YouTube-յան ալիքում եւ որոշեցի, որ կարող եմ ես էլ պատրաստեմ այս համեղությունը։ Ահա տեսեք, ավելացրեցի արդեն կոնյակը եւ վանիլինը եւ մանր կտրատած ընկույզ։ Սա կխառնեմ եւ շերտերի արանքում կքսեմ։ Վերջի էտապում արդեն կհավաքեմ համեղ տորթը։ Նելին մի փոքր այլ կերպ էր պատրաստել, ես հիմա առաջարկում եմ իմ տարբերակը, մեկնաբանության բաժնում ապայման կթողնեմ նաև Նելիի բաղադրատոմսը, դիտեք թե եւ դիմացեք թե նա ինչպես է պատրաստել։ Իհարկե Նելին էլ էր հրաշալի եւ այնքան գայթակղիչ էր, որ անմիջապես որոշեցի, որ ես էլ պատրաստեմ։ Ահա, առատ կրեմով պատում ենք շերտերը եւ վերջին շերտը։ Հավասարեցնեմ կողքերը։ Եվ վրայի շերտի վրա մանր կտրատած ընկույզ եմ լցնում եւ կերիչով կքերեմ շոկոլադ։ Կտեղափոխեմ, նախ կթողնեմ սենյակային ջերմաստիճանին մոտավորապես 8 ժամ, որից հետո կարող եք տեղափոխել սառնարան, եթե երկար եք պահելու։ Ահա արդեն պատրաստ է, հիմա եկավ արդեն ամենահամեղ պահը, կտրեմ եւ կտեսնեք արդեն վերջնական արդյունքը։ Ահա տեսեք, ինչքան նուրբ, փափուկ խմոր է ստացվել։ Շնորհակալ եմ իսկապես Նելիին ճշգրիտ բաղադրատոմսի համար։
Եվ հիմա կկտրեմ, ահա տեսեք, նուրբ փափուկ անուշ բույրով, իսկապես բերանում հալվող մուրսկոյ իդիալ։ Եվ այսպես այսօր այսքանը, հավանելու դեպքում կարող եք սեղմեք լայք մեկնաբանության բաժնում գրել ձեր կարծիքը, դա ձեր համար դժվար չի, իսկ իմ համար հաճելի։ Լավ մնացեք, առողջ եղեք, առողջ ծնվեք, ցտեսություն։